Վերջին մի քանի տարիների ընթացքում Մարմաշեն խոշորացված համայնքի Քեթի բնակավայրում նախադպրոցական տարիքի երեխաները հաճախում էին դպրոցում գործող նախակրթարան։ Իսկ ավելի կրտսերները ստիպված էին լինում կամ իրենց առօրյան անցկացնել տանը և Բաքու, կամ որպես այլ ընտրանք Գյումրու մանկապարտեզներ էին հաճախում։ Գյուղաբնակների համար մանկապարտեզ ունենալու խնդիրը առաջնահերթ էր։ Այս տարվա սուբվենցիոն ծրագրի շրջանակում վերջապես հարցը լուծում ստացավ։ Նախքան երկրաշարժը Քեթին ուներ մեծ մանկապարտեզ նույն այս տարածքում, այս հիմքերի վրա։ Երկրաշարժ հետո այդ կառույցը ապամոնտաժվեց, տեղը կառուցվեց այս թեթև կոնստրուկցիաներով լիտվական մանկապարտեզը։ Երկար տարիների ընթացքում մանկապարտեզը սկզբում շահագործվել է սեզոնային ձևով, իմ աշխատած տարիները նույնպես տաք ամիսներին շահագործել ենք, մինչև 2012 թվականը։ Դրանից հետո երբ որ դպրոցում արդեն նախակրթարան ձևավորվեց, պարտադիր նախակրթարան կար արդեն 5-6 տարեկաններ դպրոց էին հաճախում։ Ծրագրի ընդհանուր արժեքը ավելի քան 40 միլիոն դրամ է, որից պետ բյուջեից համաֆինանսավորման չափաբաժինը կազմում է 60%, համայնքի բյուջեի ֆոնդային մասից համաֆինանսավորումը 40%։ Շատ լավ քայլ է, շատ լավ որոշում է կայացված։ Իհարկե համայնքի վրա չի մնում բեռը, թեթևանում է համայնքի վերը։ Եվ արդյունքում համայնքը կարող է ավելի շատ ծրագրեր իրականացնել։ Եթե դամբող ծախսը մի համայնքի վրա մնար, իհարկե շատ բարդ կլիներ։ Լրիվ փոխվում է նոր կոմունիկացիա, նոր զուգարանները լրիվ նոր կառուցվելու են նոր։ Հենց ոչ մի բան չի մնում, լրիվ մեջը նոր աշխատանքներ են կատարվելու։ Շինարարական աշխատանքներն իրականացնում է Եվրոպա Սահմանափակ Պատասխանատվությամբ ընկերությունը։ Շինաշխատանքներին ներգրաված են նաև քեթեցիները։ Գուրգեն Սահակյանը առավել սրտացավ է կատարում յուրաքանչյուր աշխատանք։ Շինարարական թերություններ չի հանդուրժի։ Փորը շուտով հենց այս մանկապարտեզ է հաճախելու։ Դուք ողնիկ ունե՞ք։ Համբարի։ Գնա, գնում եմ մանկապարտեզ։ Մեկը լեննականը գնում, մեկը դպրոցականը արդեն։ Ինձ մար ավելիս լավ է ստեղ, քանստե քաղաք տանել բերելը, ան մեր հարևանի տղենա, իրար հետ պայմանավորում են ավտոներով, մեկը տանում է, մեկը բերում է, շատ դժվար է։ Մեր ջուղի մանկապարտեզը սարքենք մեր ձեռով, որ մեր թորնիկները կան մանկապարտեզ, ու շատ ուրախ եմ, որ ոչ թե տանենք Գյումրի հասցնենք, ջուղի մեջը կա մանկապարտեզ եղել էր, մի 30 տարուց ավելա չկա, չի աշխատե, հիմի շատ լավակ, աշխատի լեննականի Գյումրի ինչքան երեխական գնացող սաղ կբերեն արդեն ստեղ, էլ չեն տանի։ Քեթի բնակավայրի 4 մասնաշենք ունեցող մանկապարտեզը վերակառուցվում է շուրջ 60 երեխայի համար։ 2-3 խմբասենյակ, ննջասենյակներ, սանհանգույց, հանդերձարան, խոհանոց, լվացքատուն, մարզադալիճ ու միջոցառումների համար նախատեսված դալիճ։ Ծրագրի արդյունքում կստեղծվի 12 հիմնական և 5-ից 10 ժամանակավոր աշխատատեղ։ 60 հոգու համար է նախատեսված, ու արդեն համայնքը ինքը կորոշի, արդեն ինչքան երեխա որ կունենան, 3 գրուպայի համար է և խոհանոցը։ Շինաշխատանքների ավարտից հետո կբարելավվի նաև շրջակա տարածքը։ Ըստ շինարարի կառույցը շահագործման կհանձնվի մինչև տարեվերջ։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։